մեկ-մեկ գիտես ինչ եմ զգում, որ մեզ շատերը էշի տեղ են ուղղակի դնում։ Իրանք իրանց կայֆերն են անում, իրանք անում են իրանց բիզնեսը, ասեմ, չեմ ուզում որևէ անուն տամ, ոչ էլ ոլորտի անուն տամ, էլի, իմ կարծիքով սաղի համար պարզ է ինչ եմ ասում։ Ձերը հետ էլ ընդդիմադիր են, էլի, մեկ-մեկ։ Ընդդիմադիր են, բան են, արա, գիտես ինչ Կամ հենց Նիկոլը մոտենում է իրանց, հիշում են, որ լավը չի։ Ասենք, բան ես անում, ասում, բայց դուք գիտեք մենք ինչ դժվար ենք մեր ֆինանսական բաները ապահովում, ախպեր, մենք հեշտ ենք ապահովում։ Այսինքն մենք որ ռեկլամ չենք վերցնում, բան չենք անում, բան ման, այդ չի նշանակում։ Կամ չհասկացա, այդ ով որոշեց, որ դու պիտի մինչև հիմա քո տանը ապրես, իսկ այն 150 հազար արցախցիները պիտի չապրեն։ Այսինքն մենք դասական վիճակում չենք, ոչ միայն քաղաքական առումով։ Դու պիտի վախից տնից դուրս չգաս, բայց այն 5000 հայորդիները, ում կյանքը Նիկոլը զոհեց, պիտի տունը չլինեն։ Լսի, երբ որ ես Նիկոլի ասուլիսները ունենալով իրավունք արգելել եմ, որ անձի fake էմով որևէ կերպ գնան, դա չեմ արել նրա համար, որ տենց մենք տուժենք, մենք չունենանք հավելյալ դիտում, մենք չենք Դա համոզմունք է։ Դա համոզմունք է, որտեվ ես չեմ գտնվում հիմա դասական իրավիճակում, որ օբյեկտիվ լրատվություն տրամադրեմ։ Ախպեր, ինչ օբյեկտիվ լրատվություն, արա ամեն օր մարդ են սպանում։